Tu che non essere lì sincerat. Inch hoskovor nem yes kochampan. Karta aysim yerke gerat. Bişir vor meke sirum erkes. Te irav yerchanik lines du imatsir, moratsir chkam yes. Te lines usakhap u tartum. Bişir Որմեկը սիրում էր քեզ Մարդկանց մոտ անսիրտ ու անսեր Իմ խափված մոլորված սրտի պես Չարտասվես չտխրես դու իզուր Այլ հիշիր Որ սեթրակը շատ էր սիրում քեզ Սերը համով քաղցրագույն Աշխարում ամենահազվադեպ թույն Մենամարդ Անարյուն ուրախություն արվեստներից բոլոր բարձրագույն Սերը համով